Շնորհակալություն, հարգելի պարոն Գրիգորյան, հարգելի գործընկերներ, ներկայացված որոշման անհրաժեշտությունը բխում է բարձրագույն և հետևական մասնագիտական կրթության մասին օրենքի 15-րդ հոդվածի 4-րդ կետի մասին պահանջներից, ըստ որի բարձրագույն ուսումնական հաստատության ռեկտորն ընտրվում է բաց մրցույթի կարգով ուսումնական հաստատության խորհրդում գաղտնիք վերարկությամբ 5 տարի ժամկետով և ռեկտորի ընտրության արդյունքները հաստատում է հիմնադիրը։ Այս պարագայում խոսքը Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի մասին է, որի հիմնադիրը Հայաստանի Հանրապետությունն է, իդեմս Հայաստանի Հանրապետության կառավարության։ Ըստ բուհի կանոնադրության ռեկտորի պաշտոնում կարող է ընտրվել Հայաստանի Հանրապետության գործունակ չափահաս այն քաղաքացին, որն ունի գիտական աստիճան և առնվազն 5 տարվա ակադեմիական և գիտական գործունեության ստաժ։ Այս տարվա սեպտեմբերի 6-ին տեղի է ունեցել Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի ռեկտորի թափուր պաշտոնը զբաղեցնելու համար մրցույթը, որին մասնակցելու համար գրանցվել էր 4 հավակնորդ, և նիստը իրականացվել է մրցույթի ընթացակարգի համաձայն, մասնակցում էին խորհրդի բոլոր 20 անդամները, մրցույթի արդյունքներով 20 անդամների ձայներից 19-ը կողմ ձայնով, ընտրվել է տնտեսագիտության թեկնածու դոցենտ Արմեն Վարդանի Գրիգորյանը Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի ռեկտորի պաշտոնում 5 տարի ժամկետով։ Եվ հետևաբար իմ մեջ բերած օրենսդրական կարգավորումների համաձայն այժմ կառավարությունը պետք է հաստատի խորհրդի ընտրության արդյունքները։ Պետք է նշեմ, որ պարոն Գրիգորյանը նոր մարդ չի բուհում, ավելի քան 10 տարի աշխատում է և վերջին 5 տարին նաև ուսումնական աշխատանքներն է ղեկավարել բուհում, այս անցումային ժամանակահատվածում էլ ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատար է եղել և ցույց է տվել նաև բուհը արդյունավետ կառավարելու իր հմտությունները, այնպես որ առաջարկում եմ հաստատել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Անդրեյան, պարոն Գրիգորյան, համեցեք, ունեք ինչ-որ բան ասելու։ Շնորհակալություն հարգարժան պարոն փոխվարչապետ, կառավարության հարգարժան անդամներ, մեծ պատասխանատվություն է Հայաստանի Հանրապետության 3 ամենախոշոր համալսարաններից մեկի զարգացումը հետագայում առաջ տանելու հանձնառությունը։ Տնտեսագիտական համալսարանում ներկայումս 3 հերթափոխով սովորում են 9200 ուսանողներ, ունենք նաև օտարերկրացի ուսանողներ։ Ես իմ հետագա բոլոր ջանքերը կենտրոնացնելու եմ համալսարանի միջազգային ծրագրային հավատարմագրման գործընթացները առաջ մղելու ուղղությամբ, այդտեղ մենք ունենք նաև հաջողություններ, միջազգային կառույցների կողմից ունենք հավատարմագրումներ, մասնավորապես ACCA-ի կողմից։ Իմ հետագա բոլոր ջանքերը կենտրոնացնելու եմ կառավարության սահմանած ռազմավարական թիրախները ապահովելու, մասնավորապես մեր համալսարանը միջազգային վարկանիշային աղյուսակներում առաջ մղելու ուղղությամբ, ինչպես նաև տնտեսագիտական համալսարանը մեր երկրի առաջատար ուղեղային կենտրոններից մեկը դարձնելու ուղղությամբ։ Առիթ օգտագործելով ցանկանում եմ ձեզ հրավիրել նաև համալսարան բաց դասախոսություններով հանդես գալու, ինչպես նաև մեր տրանսֆորմացիաներին տեղում ծանոթանալու համար։ շնորհակալություն։ Շատ շնորհակալություն պարոն Գրիգորյան նաև հրավերի համար։ Իսկ ձեր կարծիքով կարող է հիպոթետիկ հարցս, համալսարանը երբ կարող է տեղ գտնել, զբաղեցնել որևիցե մի միջազգային վարկանիշային աղյուսակում, գոնե 100-ի մեջ, լավ, գոնե ներողություն։ Պարոն Գրիգորյան, մեր ռազմավարությամբ 500-ի մեջ պիտի տեղ գտնեն։ Ես ուզում եմ, որպեսզի չզսպենք ամբիցիաները նորանշանակ մենեջերի բուի, բայց եկեք 500-ի մեջ, դուք ոնց եք կարծում, և նաև քանի օտարերկրյա ուսանող ունենք բուհում։ Այս պահին շուրջ 100 օտարերկրացիներ ունենք և շուրջ 79-ն էլ ընդունել ենք, այդտեղ մնում է միայն, որ հաստատումները գակեցության իրավունքի։ Ինչ վերաբերվում է պարոն Գրիգորյան թոփ 100-ի մեջ ներգրավելուն կամ թոփ 500-ի մեջ ներգրավելուն, թոփ 500-ը մի քիչ ավելի իրատեսական թիրախ է, քան թոփ 100-ում ներգրավելը, հաշվի առնելով նաև թոփ 100-ում ներգրաված համալսարանների կարգավիճակը, ինչպես հրապարակումների, այնպես նաև այն ցուցանիշների, որոնց հիման վրա առհասարակ վարկանշավորող կառույցները հենվում են որևէ վարկանիշ համալսարանին տրամադրելու համար, եթե դիտարկենք օրինակ ԹՀԶԿ երկրների չափերով մեր համալսարանին մոտ համալսարանների կարգավիճակը վարկանշային աղյուսակներում, ապա 5 տարին
կարծում եմ բավարար ժամանակահատված է Եվրոպայի թոփ 300 համալսարանների շարքում մեր համալսարանը հաստատապես տեսնելու եւ աշխարհի թոփ 1000-ի մեջ մեր համալսարանը հաստատապես տեսնելու համար։ Այն առաջի ռեյտինգը ավելի հաճելի էր լսել։ Նու իրականում մեր թիրախը թոփ 300-ում եվրոպական համալսարանների հայտնվելն է, որպես հենց տնտեսագիտական համալսարան, եւ այդ առումով հենց այդ միջազգային հավատարմագրումները, որոնք նախաձեռնել ենք, պարոն փող վարչապետ, միտված են հենց դրան, որպիսի բուհի տեսանելիությունը միջազգային եւ վստահության գործակիցը այդ հավատարմագրողների կողմից որևէ վարկանիշի տրամադրման ավելի բարձացնենք։ Երկրորդ ուղությունը դա Սկոպուս գիտաչապական շտեմարաններում ներառված հրապարակումներն են, որի ուղությամբ նույնպես համալսարանը շատ ակտիվացրել է իր ջանքերը, որպեսզի կարողանանք այդ բաղադրիչի բարելավման, որովհետև մնացած բաղադրիչները շատ ավելի բարենպաստ վիճակում են, կարողանանք համալսարանի տեղը ապահովել։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, եթե մենք, ես կարծում եմ, պետք է շարունակել կոնտակտը այն մասով, կառավարության հետ առնվազն այն մասով, որ ես կարծում եմ, դուք առաջնակարգ բուհերի հետ ինտենսիվ համագործակցության կարիք եք ունենալու այդ նպատակին հասնելու համար, և ես կարծում եմ, մենք էլ մեր կողմից ինչ որ հնարավոր է այդ ուղղությամբ պետք է անենք, որովհետև առանց համագործակցության շատ դժվար է լինելու այդ նպատակին հասնել իմ կարծիքով։ Դե բնականաբար դուք ավելի լավ գիտեք, բայց ես ուզում եմ ասել, որ ես կարծում եմ, կառավարությունն էլ է բաց մնալու այդ քննարկումների համար, որովհետև դա շատ սկզբունքային հարց է։ Այդ դանդաղ պրոգրեսը վարկանիշում այսօրվա մրցակցության մեջ ինքը դիսկրետ դրական է, բայց միշտ չի, որ արդյունավետ ճանապարհ է, որովհետև շատ բարձր է մրցակցությունը, և դանդաղ աճը դեռևս արդյունքին հասնելու երաշխիք չի լինի, բայց ամեն դեպքում այն ինչ որ դուք ասում եք, ես կարծում եմ բոլորս այդպես էլ մտածում ենք, որ այդպես պետք է առաջ գնալ, և ես ուրախ եմ, որ դուք այդ ձևով եք մտածում ձեր ապագա անելիքների մասին։ Շնորհակալություն։ Պարոն Գրիգորյան, ուղղակի ուզում էի հիշեցնել, որ մենք բարձրագույն կրթության համակարգում բարեփոխումների ինտենսիվ փուլում ենք, դրանց պլանավորման տեսանկյունից արդեն իսկ հանրային քննարկման է ներկայացված բարձրագույն և կրթության և գիտության նոր օրենքը, որը, որ կարծում եմ, էապես նաև հնարավորություն է տալու բուհերին այդ մրցունակության ճանապարհին նաև ինստիտուցիոնալ գործիքներ ունենալ, թե կառավարման, թե հավատարմագրման, թե լիցենզավորման տեսանկյունից, և իհարկե գիտահետազոտական կազմակերպությունների հետ միավորման, խոշորացման գործընթացները գալու են աջակցելու, որպեսզի բուհերը ոչ թե միայնակ առնչվեն այդ մրցունակության բարձրացման խնդրին, այլ փորձենք ռեսուրսները կենտրոնացնել ու արդյունավետ նաև անցնել այդ ճանապարհը, որովհետև, ինչպես դուք եք ասում, այստեղ մենք օրերի տարբերության մասին չենք խոսում, խոսում ենք գնալով ավելի արագացող և մեծացող տարբերությունների մասին, հետևաբար մեր քայլերն էլ պիտի լինեն համարժեք։ Ու այդ իմաստով բարեփոխումը այլ ընտրանք չունի, օրենսդրական և պրոցեսի իմաստով մենք ընթացքի մեջ ենք։ Շնորհակալություն։ Այո, Տիկին Անդերսյան, դա էի ուզում կրկին արձանագրեի, որովհետև եթե բուհը սպասի մինչև ներքին պահանջարկը, գիտելիքի պահանջարկը ներսի շուկան ձևավորի, ես կարծում եմ, երբեք չի հայտնվի այն դիրքերում վարկանիշային աղյուսակի, որոնց մասին մենք կարելի ասել երազում ենք։ Եվ այդ իմաստով բուհի մրցունակ լինելը պետք է ոչ թե լոկալ շուկայով գնահատվի, այլ առնվազն տարածաշրջան, և այդ իմաստով էի ասում, որ ես կարծում եմ, մենք էլ մեր կողմից պետք է մաքսիմալ օժանդակենք, որ դա տեղի ունենա։ Ինչևէ, մենք պետք է որոշում կայացնենք, չէ՞, հարգելի գործընկ, համեցեք։ Շնորհակալություն, առիթը օգտագործելով, պարոն Գրիգորյան, ուզում եմ ասեմ, որ վերջի տարիներին ֆինանսների նախարարությունը բավականին արդյունավետ և սերտ հարաբերություններ է հաստատել Երևանի պետական համալսարանի հետ, ուսանողների վերապատրաստումների տնտեսագիտական համալսարանի
Եվ ուզում էի ասել, որ նաև ուրախ կլինենք այդ նույն համագործակցությունը հաստատել պաշտոնական ձևով արդեն տնտեսագիտական համալսարանի հետ, ոչ պաշտոնական իհարկե այդպիսի համագործակցություն կա, որովհետև մեր բազմաթիվ աշխատակիցներ դասախոսում են տնտեսագիտական համալսարանում, սա ուղղակի կուզենայի ևս մեկ անգամ նշեի, որ նաև կարևոր է, որ մեր համալսարանների շրջանավարտները կամ սովորողները դիտարկեին պետական համակարգը որպես իրանց հետագա կարիերայի առաջխաղացման համար լավ մեկնարկ, այսպիսի համագործակցությունները կարծում եմ կարևոր է, և տնտեսագիտական համասանի հետ իհարկե ֆինանսների նախարարությունը շատ ընդհանրություններ ունի, և այստեղ պետք է մենք իրար օգնենք այս խնդիրները լուծելու համար։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալություն, պարոն նախարարին, իմ կարծիքով շատ կարևոր բան առաջարկեցիք, և ես կարծում եմ ձեր առաջարկը պետք է անպայման ընթացք ստանա, որովհետև մենք էլ ենք գիտելիքի պահանջարկ ձևավորող։ Համեցեք, պարոն պապա։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, ես երկու մասի ելույթս բաժանեմ։ Առաջին մասում Էկոնոմիկայի նախարարություն, տնտեսագիտական համալսարան, այս մասով երևի թե նման կլինի պարոն Հովանեսյանի խոսքը, որովհետև նախարարության աշխատողների երևի մեծ մասը տնտեսագիտական համալսարանի ուսանողներ են, և շատ մի շատ մասնագետների մի մասն էլ հենց տնտեսագիտական համալսարանի դասախոսներ են, բազմաթիվ մի քանի վարչությամբ պետեր, փոխնախարար, նաև ես, և այս առումով բավականին լավ համագործակցություն արդեն իսկ մենք ունենք, և նաև ունենք նոր գաղափարներ առհասարակ մեր տնտեսական հետազոտությունների կենտրոնի հետագա կարողությունների զարգացման և ընդհանրապես տնտեսագիտական հետազոտությունները տնտեսության մեջ կիրառելի դարձնելու տեսանկյունից այս առումով շուտով մենք նաև առաջարկով հանդես կգանք կառավարությանը։ Ընդհուպ ես կարծում եմ, որ օրինակ պետ պատվերով, սա իհարկե գաղափար է, որ դեռ կքննարկենք, բայց պետական պատվերով սովորող օրինակ տնտեսագիտության ոլորտում հետազոտություններ, ասպիրանտական հետազոտություններ պետք է կառավարությունը, եթե մենք վճարում ենք դրա համար, հա, օրինակ կառավարությունը պետք է օրինակ թեմաները կամ շրջանակները ինքը առաջադրի, որպեսզի այն գիտական նորույթը, որը կստացվի, ինքը պահանջված լինի տնտեսության կողմից, պահանջված լինի պետության կողմից, այստեղ իմ կարծիքով համագործակցության մեծ դաշտ կա, և մի փոքր նաև պարոն Գրիգորյանի մասին, ում շատ վաղուց եմ ճանաչում, գրեթե 20 տարի, որից երևի 15-16 տարի միասին նաև աշխատում ենք նույն ամբիոնում, և ուզում եմ նշել, որ պարոն Գրիգորյան նաև դասախոսների, ռուսադասախոսական անձնակազմի կողմից, ուսանողների կողմից հարգված գործընկեր է, մասնագետ է, դասախոս է, և վերջին մեկ տարվա ընթացքում, երբ որ հատկապես վերջին շրջանում ուղղակի ամառային արձակուրդները մենակ վերցնեմ, վերջին երեք ամսվա ընթացքում բուհի ֆիզիկական դեմքը էական փոխվել է, և ֆիզիկական հագեցվածությունը ժամանակակից տեխնոլոգիաներով վերանորոգում, ուսանողների համար հարմարավետ պայմաններ, դասախոսների համար հարմարավետ պայմաններ էականորեն փոխվել են, և ես գիտեմ, որ նաև հակառակ պահանջն էլ է դրվում, այսինքն պետք է նաև դասախոսները ըստ էության իրենց ծրագրերը, կրթական ծրագրերը հնարավորինս բարելավեն և համապատասխանեցնեն ժամանակակից պայմաններին, որովհետև ձեր նշած խնդիրը շատ կարևոր խնդիր է, բայց այդ խնդրի ընդառաջ գնալու համար, այո, և պետք է, այսպես ասած, ֆիզիկական հագեցվածությունը ավելանա, բայց զուգահեռ նաև իհարկե կրթական ծրագրերը պետք է ժամանակի պահանջներին համապատասխանող լինեն, և այդպիսի խնդիր ըստ էության դրվում է պրոֆեսիոնալ դասախոսական կազմի առաջ, ես կարծում եմ, որ նաև պետության մասնավոր հատվածի հետ համագործակցության արդյունքում այդ բարելավները այդպես պետք է գնան, օդից կտրված հենց եղան, մենք հաջողությունների չենք կարողանա հասնել, և այստեղ կարծում եմ, որ կառավարության այդ համատեղ շատ մեծ աշխատանքի տեղ կա։ Շնորհակալություն, պարոն Պապան, այլ ասելիքներ կան, հարգելի գործընկերներ։ Եթե ոչ, առաջարկում եմ ընդունել որոշումը, ովքեր են դեմ,
դեմ չկա որոշումը ընդունվեց, պարոն Գրիգորյան, շնորհավորում եմ ձեզ, տեսեք ինչ ակտիվ պատրաստակամություն կա ձեր հետ համագործակցելու, սա շատ-շատ կարևոր է, ես կարծում եմ, հույսով եմ չենք խանգարիլ, բայց օժանդակության իմաստով կարծում եմ համագործակցությունը պետք է ինտենսիվ լինի։ Շնորհակալ եմ, իրականում շատ մեծ օժանդակություն կլինի, շատ մեծ։ Հարգելի գործընկերներ, որակարգի հարցերը սպասում եմ։